Ողջույն ընկերներ, ինչքան էլ տարօրինակ է, բայց նորից ինձ կանչեցին քնչական կոմիտե, փաստորեն ամսի 5-ին բոլորի հայտնի գործը ոստիկանների հետ կապված նախաքնության ավարտ էր հայտարարվել ու գործ ուղարկվել դատարան, բայց փաստորեն այսօր եկա և պարզվեց, որ ամսի 6-ին 24 ժամ չանցած գործը վերսկսում են, մի խոսքով ինչ-որ սենց իրավական ինչ է, ավելի երևի խնդրեմ Արամ Վարդևանյանն երկու բառով բացատրի։ Բարի ձեզ, սիրելի գործընկերներ, ես էլ շատ կարճ փորձեմ մեկնաբանել, որտեվ մեկնաբանելը իսկապես դժվար կլինի։ Ըստ էության Լևոնը ամսի 5-ին մեղադրանքը պատշաճ կերպով ըստ իրենց ներկայացրել էին Լևոնին, բայց պարզվում է, որ չենտեղ մի քանի բարեր էլ պետք է փոխեին։ Եվ այդ մի քանի բարեր փոխելու համար նախաքննությունը վերսկսվում է, կրկին քննիչին տրվում է համապատասխան հանձնարարական, ծանուցագրեր ուղարկելու, որը իհարկե չեն հասցնում, սահմանված ժամկետներն են ըստ էության բաց թողում, որովհետև ողջամտորեն հնարավոր չէ նման կարճ ժամկետում նախաքննություն ավարտել, որը կարելի ասել քրեական դատավարության այս ամբողջ գործընթացի կարևոր պրոցեսներից է, քննությունը ավարտվում է, բայց այս դեպքում իրականությունը այլ է, եւ սա իսկապես ինձ համար չափազանց արտառոց է։ Ես նաեւ վստահ եմ, գործընկերներս էլ չեն իշի մի դեպք, որ նախաքննությունը ավարտվի, բայց 24 ժամվա ընթացքում նորից վերսկսվի։ Երևի ես հարցերի պատասխանը ես կարծում եմ այդ հարցի պատասխանը ավելի լավ հենց Լևոնը կարող է տալ, իսկ եթե փորձենք տենց իրավական տիրույթում նայել, իրավական տիրույթի բացակայությունը պետք է արձանագրենք, որտեվ ես ենթադրում եմ, երևի մենք ամսի 5-ին մի քանի հայտարարությամբ հանդես եկանք, երևի թե այդ հայտարարություններով փորձում էին ինչ-որ մի բան շտկել, բայց եթե դուք կարդաք տեքստը մեղադրանքի, նույնիսկ հայերեն լեզվի իմաստով, ես չեմ խոսում իրավաբանության մասին, հայերեն լեզվի տեսանկյունից կարծում եմ ուղղակի վիրավորական է լինում, ազնվորը։ Ես հասկանում եմ, որ բազմաթիվ են նման դեպքերը, բայց առնվազն այս ձև փետրվարի 5-ին նախաքնության ավարտ, փետրվարի 6-ին նախաքնությունը վերսկսել ու այսօր էլ նորից ավարտել, իրականում բայց նորից, երևի թե հարցի հասցեատերը ավելի Լևոնն է։ Այնպես որ կարծես եթե նորից այս դրուկները չանեն, մի 7-8 օրից գործը չէ, պիտի գնա դատարան և կիմանանք, թե ում է մակագրվելու, դատավորով ալնելու, ու բոլորիդ խոստանում ենք հետաքրքիր նիստեր, ուրախ դատավարություն, ու մեր համար ուրախ, ոչ այդքան ուրախ դատախազի համար։ Այնպես որ լավ մնացեք, ուղղակի ուզեցա տեղյակ պահել, քանի որ այս գործով միշտ տեղյակ ենք պահում ու ասում ենք, որ բոլորն իմանան ինչ է կատարվում։ Հաջողություն, լավ մնացեք։